Ամարասի օվտում խաղողի բերք հավաքն ավարտական փուլում է։ Հակառակորդի սադրանքների պատճառով ստիպված էին աշխատանքները դադարումներով իրականացնել։ Վերջին օրերին ադրբեջանցի զինվորներն այս ուղությամբ էին առաջացել ու դիրքավորվել խաղողայգուց մի քանի 100 մետր հեռավորության վրա։ Ռուս խաղաղապահների միջամտությամբ հակառակորդն ազատել է զբաղեցրած դիրքը և կրկին այգիներում վերսկսվել է խաղաղաքաղը։ Բերքատվության մակարդակից զգոհ է այգետերը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ երաշտ տարի էր։ Խաղող այգին, որտեղ իրականացնում են բերքահավաքը, հակառակորդի և մեր հայկական դիրքի արանքում է գտնվում։ Անտեսելով թշնամական հենակետի մոտ լինելը, խաղողաքաղի մասնակիցները շարունակում են աշխատանքները, ասում են, սա ոչ միայն բերքը տուն հասցնելը, այլև պատվի հարց է։ Ամսի 11-ից աշխատում ենք կոլեկտիվում, ուզում ենք տողեն այս բերքահավաքը կատարենք ու մեր հայ ազգի անունը չգցենք։ Մեր ժողովուրդը բերքն ասա, ոքսայրայ մի տարի չշարվալնք, պետյանք ես օրվա հսնինք, հսալնք իրանց սադրակներին, մկուշադրություն սամսերալա տունում ծիշկ։ Մեր բերքը եկալ այն ժամանակը, պիտի հվաքինք, հվաքանք։ Խաղողաքաղի մասնակիցները հիմնականում աճկալաշինի և սոսի բնակիչներն են, մի քանի խմբով։ Յուրաքանչյուր նորվա կտրվածքով շուրջ 8000 դրամ է վաստակում։ Ասում են, այստեղ սակայն հարցը գումարի չափ չէ, այլ հակառակորդին ցույց, որ մեր պապենական հողերից երբեք հրաժարվողը չենք։ Պատյացրիկ երեխերամս հետ աշխատում, ելեն բեք հավաքիչ, հանուն չի, որպես այս հող մնա միշտ մերը։ Կյանքում չհավատաք այս ամարասի տարածքը կմնա իրանց, մի հայեր մնա, էլի չտա։ Խաղողի մթերումն իրականացնում է ISB գրուպը, այգուց օրական միջինը 5 տոննա բերք է իրացվում, սպիտակ խաղողը գնահատում են 150, իսկ սևը 350 դրամի սահմաններում, ընկերությունը բերքը տեղափոխում է Ստեփանակերտ գինեգործարան, ոգելից խմիչքների հումքը ISB գրուպը գնում է Արցախի տարբեր հատվածներից։ Այստեղից խնդողնի ես պայդրությամբ ստեղարհակացկել այդ սորտնա սպիտակ գույնի մեկ էլ բայան, այս տարածքից մենք այդ խաղողներն ենք տանում։ Գինեգործության համար ընդհանրապես այդ խնդողնինա մեկ էլ բայան, իսկ այս սպիտակը, որ հենց հիմա որ հավաքագրումա, սա կոնյակի համար, ուղու համար։ ISB գրուպը խաղողայգիներ ունի նաև Ամարասի հովտում։ Աշխատանքներն արդյունավետ կազմակերպելու համար ընկերության հիմնադիր Բարերար Սմբատ Աբրահամյանը նպատակադրված է մոտապագայում խաղողի բերքի ընդունման կետ կառուցել Ամարասի հովտում։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։